Դերասանուհի Անաիս Սարդարյանի եւ նրա թիմի համար Երևանի Հովհաննես Թումանյանի անվան պետական տիկնիկային թատրոնն արդեն 24 օր է հարազատ տուն է դարձել։ Հասցրել են օգնել 7000 ընտանիքի։ Առավոտյան 9-ից մինչև ուշ-գիշեր սնունդը անհրաժեշտ իրեր են հավաքագրում օգնության կարիք ունեցող արցախցիների եւ այն ընտանիքների համար, որոնց միակ կերակրողն առաջնագծում է։ Անաիսի թիմը նրանից ցանկում խոստովանեց, որ դերասանուհին ցավում է ամեն ընտանիքի համար, նույնիսկ մտմիջման չի գնում, քանի որ նույն ժամանակահատվածում այլ ընտանիքներ սոված են։ Դերկետեմ լայվը ներկա եղել առաջին անհրաժեշտության իրերի սննդի հավաքագրման աշխատանքներին լուսանկարելու զրուցել է Անաիսի հետ։ Սկզում չէինք էլ մտածում, որ պատերազմն այսքան երկար կշարունակվի եւ որական 700 ընտանիքի կկարողանանք օգնություն ապահովել։ Ամեն ինչ սկսվեց այն բանից, երբ ինձ զանգահարեցին ու ասացին, որ Մարտակերտում ընտանիք կա, որը դրսում է հայտնվել։ Գնացի ու անձամբ 4 երեխայի եւ 2 կնոջը բերեցի Հայաստան։ Երեխաներն այնքան վախեցած էին, որ չէին ցանկանում մեքենաս նստել։ Դրանց կացարանով ապահովեցի։ Հիմա կացարաններով այլևս չենք զբաղվում, քանի որ չենք հասցնում, ասաց նա։ Անաիսի խոսքով սկզբում 1 ներքնակ ու 1 տուփ մակարոն են ունեցել։ Սարյան փողոցում ընկերներիցս մեկը 8 արցախ ծուեր հյուրընկալել։ Զանգահարեց ինձ ու հարցրեց, որտեղից կարող ենք ներքնակ գտնել։ Ես էլ որոշեցի Instagram-ի հարթակն օգտագործել եւ խնդրեցի ներքնակներ ուղարկել։ Ռոպեների ընթացքում 17 ներքնարկ հավաքվեց։ Երեխայի սննդից հետո ակտիվ չեմ եղել սոցցանցերում։ Հիմա հասկացա, որ այդ հարթակը կարող եմ ճիշտ օգտագործել։ Ասաց նաև ավելեց, որ տեսնելով մարդկանց արձագանքը սկսել են նաև սնունդ խնդրել։ Սնունդ առաջին անհրաժեշտության իրեր խնդրեցի, այնքան բան հավաքվեց, որ տարածքը արդեն չհերիքեց մեզ։ Տիկնիկային թատրոնին խնդրեցինք տարածքը մի քանի օրով տրամադրել, բայց արդեն 24 օր է այստեղ ենք։ Ունեցել ենք նույնիսկ 10-20 հազար դոլարի առևտուր։ Եղել է, որ 35 հազար դոլարի առևտուրը բաժանել են 3 ժամվա ընթացքում։ Ուզում եմ շեշտել, որ այդ գումարը որպես գումար չեն մտել մեզ մոտ, այլ որպես առևտուր, նշել են նա։ Ըստ դերասանուհու արցախցիների հետ կապված սխալ կարծրատիպ կա, բայց ինքն էլ կարող է երևանցիների հետ կապված կարծիքներ ասել, նաև իր ընկերներից մի քանիսի մասին, ովքեր սրճարաններում նստած անհոգ իրենց սուրճն են խմում։ Նույն ժամանակահատվածում, երբ մարդիկ արցախցիներ են տեսնում մոլերում, սրճարաններում, ես տեսնում եմ հաշմանդամ արցախցի, Պոպիկ, երեխա։ Եղել է, որ գիշերվա ուժամին գնացել ենք Արտաշատ, տվյալ մարդը զանգերին չի պատասխանել, բարկացել ենք բնականաբար, բայց կապ չունի։ Փոքրիկ սոված երեխաները մեղավոր չեն, եթե իրենց ծնողներն ինչ-որ սխալներ են թույլ տալիս։ Ամեն օր հետևորդներիս ասում են, որ մեր շահառուներն այն արցախցիները չեն, որոնց մասին անընդհատ մարդիկ խոսում են։ Իսկ եթե անգամ նման մարդիկ կան, մենք մեր խղճի առաջ ենք պատասխանատու, իրենք իրենց։ Ես չեմ պատրաստվում լավ ու վատ բաժանումներ անել, մենք օգնում ենք բոլորին, ասաց նա։ Անաիսի թիմն արդեն բավականին մեծ է։ Նրա թիմից 24-ամյա Ֆինգը Չինաստանից է։ Հայաստանում սովորում է, աշխատում է, հիմա նաև կամավորությամբ զբաղվում։ Սիրում է Հայաստանն ու ասում պետք եղավ, կգնամ, կկռվեմ։ Հարցին թե բարդ չէ իր բալիկից հեռու գտնվելը, Անաիսը պատասխանեց. Մոնթեից հեռու գտնվելը բարդ է։ Ես նրան եմ կարոտում ինքը ինձ, բայց ես գիտեմ, որ երեխա սոված չէ, տակ վերմակ ունի, ապահով է, ես հանգիստ եմ։ Նույն ժամանակ նրա տարիքի մեկ այլ երեխա սոված է, չունի տակ հագուստ, գնում է հատակին։ Ես հասկանում եմ, պետք է երեխայից չտեսնեմ, որ մյուս երեխաներն ունենան այն ամենը, ինչ ունի իմ երեխան։